Վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 160-րդ հոդվածի 2-րդ մասով, առաջարկում է Դավիթ Գևորգյանին նշանակել Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզպետ։ Շնորհակալություն, պարոն Գևորգյանը ներկա է այստեղ, մինչ այսօր նա տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալն էր, նրանից առաջ հայտնի եղել իր քաղաքացիական գործունեությամբ և նաև Թավշյա հեղափոխության ակտիվ մասնակիցներից է առաջին օրերից։ Խնդրեմ, ովքեր են կողմ պարոն Գևորգյանին Արագածոտնի մարզպետ նշանակել։ Շնորհակալություն, շնորհավորում եմ պարոն Գևորգյան, ձեզ հաջողություններ եմ ուղղում։ Անցնում ենք